Կրկին բարև ձեզ, ես տետրով եմ եկել, որովհետև անգիր անել իմ մոտ փոքր ժամանակվանից չէր ստացվում ու դրա համար ես գերազանցիկ կյանքում չեմ եղել, որտեվ թե հայերեն լեզուն, թե ռուսերեն լեզուն կամ 4 եմ ստացել, ժամանակ է եղել 3 եմ ստացել, դրա համար ես կդնեմ դաշնամուրի վրա, մեկ-մեկ կնայեմ ինչ պետք է ասեմ, ձեր ներողություն եմ խնդրում դրա համար։ Տեսնում եք ինչ է գրված այստեղ, գրված է մեծ հայք, շատերին հարց է առաջանում, թե սա ոնց որ մեծամիտ արտահայտություն է, որը որ արկա ոնց որ վիճակի հետ կապ չունի, արկա վիճակը ոչ միայն վերջի 1 տարվա, այլ ընդհանրապես, հա, բայց մենք մեր ոլորտում, այսինքն տեխնոլոգիական ոլորտում գիտենք ու բոլորը դա ընդունում են, որ պետքա մեծ մտածել, այսինքն անգլերեն dream big, ինչի մեծ ջատագովն է այստեղ ներկա Նարեկ Վարդանյանը, համաձայն ես, չէ, Նարեկ ջան։ Այսինքն, եթե մենք ուզում ենք ուժեղ, մեծ երկիր ունենալ, մենք այս պահին պետք է այդպիսի նպատակ դնենք։ Այսինքն, մեր նպատակը պետք է լինի մեծ հայք ունենալը։ Հիմա ինչ կապ ունի տվյալ դեպքում մեծ հայքը մեր ընկերության հետ և ինչպես ենք ուզում մենք այն ստեղծել։ Բանն այն է, որ ցանկացած ընկերություն ունի իր ճանապարհը, ուղին և գաղափարախոսությունը։ Մենք մեր ստեղծման առաջ օրվանից չէ, բայց մի պահ հասկացանք, որ մեր դերը նրանումն է, որ ստեղծել հայկական ընկերություն, որը հայտնի կլինի ամբողջ աշխարհով և մեր երկրի արկայության մասին ոնց որ կպատմի աշխարհին։ Ու դրա մեջ այս մեծ հայք արտահայտությունը շատ մեծ դեր ունի։ Հիմա վերադառնալով վերնագրին, այսինքն իմ զրույցի, թե ինչպես ոլորտում այնպիսի փոփոխություն անել, որը որ այդ ոլորտը ոնց որ հեղափոխական փոփոխության հեղափոխական փոփոխություն տեղի կունենա, պետք է մի փոքր անդրադարձ անեմ պատմությանը։ Երբ որ պրոդուկտ եք ուզում ստեղծել, առաջին հերթին պետք է հասկանաք, թե տվյալ ոլորտում ինչ վիճակ է այդ պահին տիրում։ Եվ ուսումնասիրելով ուղևորափոխադրումների այդ պահին 2014 թվականին եղած վիճակը, անձամբ ես, որտև այդ իմ աչքով տեսածն եմ փոխանցում ձեզ, ինչ տեսա այդտեղ։ Այդտեղ կար հետաքրքիր բան կասեմ, որը կթվա թե գործարարության հետ կապ չունի, բայց այդտեղ կար սիրո պակաս։ Այսինքն ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ այդ պահին այն մարդիկ, որոնք ծառայություն էին մատուցում, և այն մարդիկ, որ այդ ծառայությունը ոնց որ ստանում էին, իրար չէին սիրում։ Հիմա կհարցնեք, իսկ ինչպես արեցիք դուք, որ այդ երկու խումբը սկսեց իրար ավելի լավ վերաբերվել։ Բանն այն է, որ այդ չսիրելը պատճառներ ուներ։ Այսինքն, մեկը օրինակ կար այն, որ ասենք սպասարկման որակը այն չէր և մարդիկ համարում էին, որ իրենց խաբում են և այդպիսի բաներ։ Հիմա մեր նորամուծությունը ոլորտում եղավ այն, որ մենք բերեցինք տեխնոլոգիան մի տեղ, որտեղ այն ուղղակի չկար։ Եվ այդ եղավ ճիշտ ժամանակին, ճիշտ տեղում և կարճ ժամանակում, որ մենք ունեցանք արդյունքներ։ Բայց սկզբնական արդյունքը շատերի մոտ է տեղի ունենում։ Որն էր այն հիմքը, որ թույլ տվեց մեզ ոնց որ երկար ճանապարհ անցնել, արդեն 7 տարից, ինչպես Մարիամը նշեց, 7 տարի է, որ մենք կանք այս պրոդուկտով։ Ես կնշեմ էլի մի բան, սերը, այսինքն ու բացատրեմ ինչ նկատի ունեմ։ Եթե ուզում եք, որ ձեր ստեղծած պրոդուկտը լինի հաջողակ, փոխի ոլորտ, դուք պետք է սիրեք այն մարդկանց, ում ծառայություն եք մատուցում։ Եթե դա չկա, ապա ինչ-որ պահ դուք կարող եք կհոգնեք այդ գործից։ Բայց երբ որ դա առկա է, ապա այդ սերը ձեզ թույլ կտա հասնել շատ մեծ նվաճումների, շատ մեծ արդյունքների։ Հիմա անդրադառնալով իմ ընկերոջը, որ ինձնից առաջ էր Արտակին, որը պատմում, թե
այն գաղափարը, որ պետք է մեծ խնդիրներ լուծել ամբողջ աշխարհով եւ չմոռանալ այն ամեն դեպքում փոքր խնդիրները, որոնք կան մեզանում, պետք է նշեմ, որ մենք այս պայն հաջողակ ենք մեծ մասը մեր շրջանառության մեր երկրում է տեղ ունենում։ Օրինակ Ստեփանակերտը հանդիսանում է մեր մեծությամբ երկրորդ քաղաքը իր կատարած ծավալներով։ Այո, մենք արկա ենք այլ երկրներում էլ եւ կոպիտ ասած վիզ ենք դնում այնպես անել, որ հաջողվենք համաշխարհային, բայց այդ հիմքը դրվել է մեր երկրում։ Ու այդ հիմքի արդյունքում ստեղծվել է product։ Իսկ այդ product-ը մեր պարագայում դա ուղղակի մի ծրագիր չէ, որ մարդիկ օգտվում են։ Այդ product-ը կայանում է այն ժամանակ, երբ որ երկու տիպի մարդիկ իրար են հանդիպում մեկտեղ։ Այսինքն ինքը ծրագրավորումը, այսինքն կոդը, որտեղ այդտեղ կա, օգնում է այդ մարդկանց իրար ավելի ճիշտ հասկանալ, ավելի իրար նկատմամբ լավ վերաբերվել, ինչպես ես նշեցի։ Ու արդեն իսկ, երբ որ դա տեղի ունենում, հնարավոր է արտահանել այդ product-ը ամբողջ աշխարհով։ Սա այսինքն մեր տիպի product-ի մասին է, ես մեր մասին եմ պատմում, դեպքեր կարող լինեն, որ ուրիշ տրամաբանություն է աշխատում։ Սակայն այն փաստը, որ դուք պետք է սիրեք այն մարդկանց, ում ծառայություն եք մատուցում, թիվ 1 միտքն է, որ այսօր ես ուզում եմ ձեզ փոխանցեմ։ Դա հեշտ չէ, ես կարող եմ բազմաթիվ օրինակներ բերեմ ու մարդիկ, որոնք արկա են ներկա են այստեղ, իրենք էլ այն հերոսներն են, որոնց հետ շփման արդյունքում, այսինքն դուք բոլորդ իրականում, որտեղ համոզված եմ, որ օրինակ խնդրում եմ ձեռք բարձրացնել բոլոր նրանց, որ կյանքում մեկ անգամ գոնե GG է պատվիրել։ Շնորհակալ եմ բոլորին։ Այսինքն դժվար է, երբ որ օրինակի համար քո ընկերներից մեկը Facebook-յան post է անում, որ դուք շատ վատ եք աշխատում, այսպես ոնց կարող է լինել։ Բայց դու պետք է այդ բանը կարդաս, այդ կսկիծը, որ քո մոտ այդ բանը առաջանում, որտեղ մենք ամեն դեպքում էմոցիոնալ ազգ ենք, կսկիծը հաղթարես, շարունակես սիրել ընկերոջդ եւ բերել այն դաշտ, որը որ դու համ խնդիրը լուծես, համ ինքը երջանիկ լինի, համ դու իրեն կարողանաս բացատրես, որ ախպերես, ախր դու որ այդ գրում ես, իմ սիրտը այդ բանը ոնց որ դանակ կողես։ Այդ հասկանում եք ինչ եմ ասում, սենց բաներ, այդ գիտելիք է։ Այսինքն մենք էմոցիոնալ ազգ ենք, դրա համար ի վիճակի ենք որակով ծառայություն մատուցել, բայց այդ էմոցիոնալ լինելը մեզ խանգարում է երկար դա անել, որովհետև այդ էմոցիաները մեզ վառում են եւ մենք մի պահ, ասենք, փորձում ենք այդ բեռից, այդ պատասխանատվությունից, այդ գործից փախչել։ Բայց եթե մենք ինքներս հասկանանք, այսինքն հասկանանք, որ դա խնդիրը պահկված եւ լուծենք այդ խնդիրը մեր մեջ, այսինքն այդ սերը ստաբիլ, կայուն ստեղծենք ու այդ սերը թույլ չտա մեզ այդ նեգատիվ դաշտը կլանել, որ մեզ կլանի, ապա մենք կարողանանք այդ product-ով զբաղվել տասնյակ տարիներ եւ հասցնել իրեն այնպիսի բյուրեղյա մաքրության ու ոնց որ ուժի, որ աշխարհին կարողանանք վաճառել։ Ինչով մենք այսօր զբաղվում ենք մեր ընկերությունում։ Ու ել եմ կրկնում, մեր տեսակետից մենք միշտ ասում ենք, որ մեր թիմը դա այն 70 հոգին չէ միայն, որը գրասենյակում է նստած, դա մեր բազմահազարանոց բանակն է գործընկերների, որոնց թիվը այս պայն 4000-ն է անցնում։ Եվ հարյուրավոր, հազարավոր բանակն է մեր հաճախորդների, որոնք մեր ազգն են։ Այսինքն մենք ասում ենք, որ մեր թիմը մեր ազգն է։ Ու դա լոկ խոսքեր չեն, պետքա դրան հավատաս, եթե ուզում ես մեր երկրում փոփոխություն անես ինչ որ ոլորտում։ Ոնց հա փոխում։ Ահա։ Քանի րոպե է մնացել։ Ինչքան։ Այդ ինչ արագ եմ խոսում, պաստորեն, հələ շատ ժամանակ ունենք։ Հիմա նայեք, ես ցույց տվեցի մեծ հայքը, պատմեցի նրա մասին, որ մենք մեծամիտ չենք, դա ուղղակի երազանք է, որ մենք ուզում ենք իրագործենք, բայց խնդիրը նա է, որ 1 մարդու, 10 մարդու, 20 մարդու երազը քիչ է։ Մեծ բաներ տեղի են ունենում այն ժամանակ, երբ որ դրա մասին երազեն հազարավոր մարդիկ, 100 հազարավոր մարդիկ, իսկ շատ մեծ բաներ լինելու համար դրա մասին պետք է երազեն միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր մարդիկ։ Հիմա առաջի քայլը այս դեպքում
այնպես անել, որ մեծ հայք ունենալու մասին երազի հայազգը։ Սա առաջի քայլն է։ Բայց այդ քայլով խնդիրը չի ավարտվում։ Խնդիրը շարունակվում է ու հիմնական խնդիրը այն է, որ մենք չենք հասկանում, թե ինչի պետք է մեծ հայքի մասին երազեն օտար ազգերը։ Այս խնդիրը բոլորիս առաջ կանգնած խնդիրն է այսօր։ Հիմա կթվա կասեք, բայց ինչ կապ ունի դա։ Հենց այդտեղ կապը ես հեսա կբացատրեմ։ Նրա համար, որ մենք լինենք հզոր, մեր հզորությունը պետք լինի այլ ազգերին նույնպես։ Իսկ երբ դա տեղի կունենա, երբ որ մեր կողմից ստեղծած պրոդուկտը, որը մեր երկիրն է, իրենց օգտակար բաներ անի։ Ու դա կարա լինի, եթե մենք լինենք միասնական ի տարբերություն աշխարհի այլ ազգերի, որոնք հիմնականում, նորմալ է, երբ որ ասենք ազգը միասնական չի լինում, այդտեղ տարբեր ուժեր կան, տարբեր բաներ են, մտածում տարբեր բաներ են ուզում, բայց մենք անցնելով այս դարավոր պատմությունը ու վերջի 20 դարը անընդհատ հալածվելով, ինձ թվում է պահն է եկել հասունացել նրա, որ մենք վերջապես սովորենք սիրել իրար, սիրել զմիմյանս ու միասնական ձևով կերտել այս մեծ հայքը եւ պատմել ազգերին մեծ հայքի արկայության մասին եւ թե ինչով կարող է մեծ հայքը օգնել իրենց։ Ու ցանկացած product, որը ցանկացած մարդ այստեղ նստած ստեղծում է այսօր, դա մի բան է, որ նախագծվել եւ արտադրված է մեծ հայքում, ինչպես գրած է այս գլխարկի վրա, որը նաեւ ես այսօր կրում եմ։ Եվ երբ որ դուք դա վաճառում կամ ծառայություն եք մատուցում այլ երկրներում, դուք չպետք է ամաչեք նրանից, որ այդ product-ը ստեղծվել է մեծ հայքում։ Դուք պետք է պատմեք այդ պետք բառից մի նեղացեք, ասենք, բայր է լինում, երբ որ մարդուն պետք է ասես այն ինչ որ կա, հա։ Այո, պետք է, որովհետև եթե դուք դա չանեք, այդ երկիրը հզոր չի լինելու։ Ու եթե ձեզ թվում է, որ ներկայանալով, որ ձեր ընկերությունը սիլիկոնյան հովտում է հիմնադրված, դա, ասենք, եթե կարաք գրանցեք այդ ընկերությունը այնտեղ, բայց պատմելով, որ ամեն դեպքում ինքը արտադրված է մեծ հայքում, դուք կնպաստեք ինքներդ ձեր հզորացմանը։ Իսկ հակառակ դեպքում դուք այդ չեք նպաստի, թեև հարուստ մարդ կդառնաք եւ այլ եւ այլ։ Եվ հարկեր կմուծեք նույն մեծ հայքում, ստեղ շատ կարևոր է, որ ամբողջ աշխարհը իմանա, որ այդ product-ը արտադրված է մեծ հայքում։ Ինչքան րոպե մնաց։ Շատ լավ։ Կներեք, որ ես sense բանում լավ չեմ խոսում, խոսալ իմ ուժեղ կողմերից չի, ինչպես շատերը գիտեն, բայց կաշխատեմ վերջի 5 րոպեն էլ օգտակար նյութ ձեզ հաղորդեմ, նայելով թե այնտեղ ինչ է գրված, որտեղ միշտ այդ մտքերը ես sense գրում եմ, հետո դրա շուրջ ծավալվում։ Եվ այսպես նրա համար, որ այս ամենը հավատալու լինի, այսինքն որ դա լոկ խոսքեր չլինեն, իմ ընկերս Սանասարյան Արմենը, որ ներկա է այստեղ, ինձ հանձնարարել է, որ ես արդեն մի ամիս է հանձնարարել է, բայց քանի որ ես ալարկոտ մարդ եմ ու գործ լավ չեմ անում, մինչև հիմա ոնց որ չէի լուծել այդ խնդիրը, բայց ուզում եմ հենց հիմա այդ խնդիրը լուծած լինի։ Արմենը ինձ հանձնարարել է, որ ես մեր ընկերության գաղափարախոսությունը թղթին հանձնեմ։ Բայց քանի որ թղթին հանձնելը փաստացի իմ մոտ լավ չի ստացում, ես այսպես կասեմ, հետո մենք այդ ոնց որ կվերցնենք այս նյութը ու թղթին կհանձնենք ամեն դեպքում։ Մեր ընկերության նպատակը մեծ հայքը ստեղծելն է։ Ու դա 2, 3, 4, 10 տարում չի լինելու։ Դա լինելու է տասնյակ տարիների ընթացքում, բայց ընկերությունը իր մեջ իր ոնց որ դենթեի մեջ պահելու է այս կոդը, որ ինքը ստեղծվել է այս նպատակով։ Ու իմ խնդրանքը, հորդորը ու ոնց որ կոչը այն է, որ մաքսիմալ շատ ընկերություններ որդեգրեն այս նյութը, որտեվ այդ մեծ հայքը մենակ մեկ մարդու չէ, բոլորինս է։ Մենք դա պետք է զգանք, այ որ զգացինք, մենք հավանականություն կա, որ այն ունենանք։ Բայց երբ որ մենք դեռ իրան չենք զգում, բայց զգում ենք Հայաստանի Հանրապետություն, զգում ենք Արցախի Հանրապետություն, զգում ենք ԼՂ ինքնավար, այսպես բառեր ենք զգում, այդտեղ մեծ հայքը կորում է, այդտեղ մեծ հայք չի առաջանում, ու կյանքում չի առաջանա, քանի որ նման նպատակ չկա դրված։ Ու օտարի բառերը, որոնք օտարն է հորին է, Հայաստան տերմինը մեզանում չի առաջացել,
փաստացի այդպես է, որովհետև ստան վերջացանցը մերը չէ, դարձել է մեր համար սովորական, դարձել է մեր համար հարազատ, այդպես չէ, հայ ազգ։ Մեր անունը սա է։ Նախ մենք դա պետք է հասկանանք, հետո նոր ուրիշներին փորձենք դա պատմել։ Այ որ հասկանանք, այդ հաղթանակը կամաց աշխատանքի միջոցով, դա ինքն իրան չի լինի։ Այսինքն այստեղ մեծամտություն չեմ ուզում լինի այդ մեծ հայ կարտահայտությունը։ Մեծամտություն չպետք է լինի։ Մենք պետք է այսօր հասկանանք, որ մենք աշխարհի ամենախելոք ազգը չենք այս պահին։ Ինչու չենք, ես բացատրում եմ, որովհետև մենք միասնական չենք, որով այս պահին, բայց մենք կարող փոխվենք, որովհետև Աստված տվել է մեզ ուժ մեր սխալները հասկանալու, մեր սխալները ընդունելու ու դրանից հետո այդ հաջողությանը հասնելու համար։ Քանի րոպե։ Հիմա հարց, այս ասածներս ձեզ սրտին մոտիկ է, թե ոչ։ Դե մի բան մնաց սցենարով, որ ես պետք է անեմ, ուրեմն հիմա ես ոնց որ մեծ թենիսում եւ ընդունված խաղից ավարտից հետո, ուրեմն գնդակները ոնց որ հաղթող կողմը նետում է դեպի դալիճ, ես հիմա այս գեղեցիկ գլխակը կնետեմ դալիճ ու բացի այն, որ ինքը իրար հետ բաց կռիվ չանեք, ում որ մոտիկ կլինի, նա թող վերցնի, ով որ իրեն վերցնի, ոնց որ բացի այս գլխակից կստանա 100 անվճար երթ իր հարազատ քաղաքում, եթե դա լինի Ստեփանակերտը, ապա կլինի Ստեփանակերտը, եթե լինի Գյումրին, ապա դա կլինի Գյումրին, եթե դա լինի Գորիսը, Գորիսը, Վանաձորը, Էջմիածինը, որտեղ որ մենք բոլոր քաղաքներում հայկական գործում ենք։ Հիմա ոնց երկու տարբերակ կան նետելու, ես կարամ, ասենք հարսանիքի պես sense նետեմ կամ ոնց որ թենիսի մեջ այտենց չեն նետում, դրա համար երևի ճիշտ ձևի նետեմ։ Մի նախադասություն մնաց Մարիամ ջան, ու ես կավարտեմ ես, ուրեմն իմ թիմ, իմ ազգ, ես ձեզ շատ սիրում եմ ու դա ասում եմ անկեղծ ամբողջ սրտի ինչ որ այնտեղ կա, այդ տեղից է դա գալիս։ Մի հատ փոքր բան մեր մյուս իմ մարտական ընկերը, որին ես գնդապետ եմ անվանում, Հայկազը, որ ներկա է այստեղ, հանձնարարել է ինձ տեղյակ պահել ձեզ, որ այս օրերին Ստեփանակերտ քաղաքում գործում է GG Race, ոնց որ նախաձեռնությունը, որի նպատակն է ոնց որ բան անել, գումար հավաքել երեխաներին։ Արմենը ներկա է այստեղ։ Ուր է Արմենը։ Տեսեք, Արմենը հենց այդ գործի վրա է, ուրեմն բացելով հավելվածը կարող եք այնտեղ GG Race սակագինը տեսնել ու պատվիրելով այն ձեր գումարը նվիրվելու է ուրեմն այդ բարի գործին երեխաների առողջության վերականգնմանը։ Նկատի ունեցեք դա ու շատ շնորհակալ եմ ձեզ, իսկ ով որ ուզում է վարել GG Race, այսինքն Ստեփանակերտցիների հետ շփվել այսօր, հնարավորություն ունեն դա անել երկու ձևով։ Կամ դիմեն մեր թիմին, ով որ այնտեղ կանգնած են, տղեկը, կամ աղջիկները ու տղեկը, կամ Facebook-յան մեր edge-ին գրել, որ իրենք այդպիսի ցանկություն ունեն։ Եվս մեկ անգամ շնորհակալություն։ Շնորհակալություն, եկեք մի շնորհակալությունով ասեմ ու խոսքը փոխանցում Մարիամ ջան կներես։ Ուզում եմ ինչպես։ Այդ չգիտեմ, Մարիամը հեսա կասի, բայց ես մի հատ էլ ուզում եմ շնորհակալություն ասեմ ու թեև այդ ասելը քիչ է ամեն դեպքում մեր զինվորներին, որ մեզ հասցրել են այսօրվան, իրականում որ մենք այսօր այստեղ կարողանում ենք այս միջոցառումը անել, դրա միակ պատասխանատուն մեր զինվորներն են ու խորին շնորհակալություն եմ փոխանցում իրենց։ Այո, ոտնկայս դա պետք է արվի։ Հարց ունեինք դահլիճից, խնդրեմ։ Կներեք, ինձ մի հատ հարց է հետաքրքրում հավելվածի հետ կապված, եթե կարելի է։ Հավելվածում
Արցախի քաղաքները եւ կառույցները անունները եւ հայկական տարբեր հայերեն գրված են բերում եւ ադրբեջաներեն։ Այդ չեն կարա նենց անենք, որ այդ չհանդիպենք։ Ձեր անունը ինչպես է։ Արարատ։ Արարատ ջան, ամեն անգամ դատասնելով իմ սրտից արուն է կաթում եւ բանն այն է, որ քարտեզը մերը չէ, այսինքն դա Google-ի քարտեզն է, բայց այստեղ գտնվում է, ելի եմ կրկնում, իմ ընկեր Արմեն Սանասարյանը, որը հիմա թող այդ հարցին ձեր պատասխանի, այսինքն ինձ թվում է ինքը ամեն ինչ կանի, որ այդ հարցը մենք կարողանանք լուծել։ Ուղղակի նման Այսինքն ինքը հաստատում է, որ զբաղվում ենք դրանով եւ պետք է անենք, ճիշտ է։ Ուղղակի նմանատիպ այլ հավելված կա Արցախում գործող MV-ին երևի տեղյակ եք, այնտեղ հայերեն այդ գրվածքները երևի հնարավոր է։ Շատ ճիշտ եք դուք ասում եւ մենք շնորհակալ ենք մեր գործընկերներին, որ դա այդպես է։ Դա հուզում է ոչ միայն ինձ, այլ երևի բոլորիս կհուզի այդ հարցը, որ ադրբեջաներեն գրվածքներ ենք տեսնում հավելվածի մեջ։ Դա հաստատ ճիշտ արեցիք, որ կրկին բարձրաձայնեցիք, ես շնորհակալ եմ հարցի համար եւ պետք է ամեն ինչ անենք, որ դա այդպես չլինի։ Ներողություն եմ խնդրում, որ մինչեւ հիմա չենք կարողացել ուղղել այդ սխալը։ Մեկ հարց էլ կար։ Շնորհակալություն ելույթի համար, ասացիք, որ մեծ հայք դառնալու համար պետք է հնարավորինս շատ հայ երազի դրա մասին։ Իսկ այո, դուք այդ գաղափարախոսությունը ունեք, իսկ ինչ քայլեր եք ձեռնարկում, որ օրինակ հենց ձեր հաճախորդները այդ նպատակները, երազանքները ունենան։ Շատ լավ հարց է, ձեր անունը ինչպես է։ Ստելա։ Ստելա ջան, շնորհակալություն հարցի համար։ Այ մեկը եկել այստեղ կանգնել եմ ու այդ մասին պատմում եմ, այսինքն երբ մարդիկ դա այդ միտքը ոնց որ կվերցնան իրանցը կդարձնան, երբ որ ճիշտ ձևի իրենց մատուցվի։ Հիմա ես եկել պատմում եմ, որ դա իմ մեծամիտ ցանկությունը չէ, այդ երկիր ունենալը։ Ես զգում եմ, որ դա բոլորիս ցանկությունն է եւ կոչ եմ անում, որ եկեք միասնական պայքար անենք այդ ցանկության համար ու ուղիներն էլ իմ ունեցած գիտելիքներով պատմում եմ, որ մեր ցանկացած product, որ մենք ստեղծում ենք, պետք է առանց ամաչելու ներկայանանք որպես հայկական ու դա մեզ պետք է մոտիվացնի, այսօր մեզ այստեղ գտնվելը, այսինքն տեսնելով մեր ազգը պետք է մոտիվանանք ու հասկանանք, որ այդ պայքարը, այսինքն մենք այսօր կանանք ավելի շատ բան ստեղծենք, հենց այդ պայքարը նույն պատերազմն է, նույն զենքը ձեռքին, շարունակական կերպով, դա չի վերջացել։ Շարունակում այդ դուք ճանապարհը եկաք, տեսակ, չէ՞, ձեր աշկերով տեսակ, նրանք ով որ Ստեփանակերտում չեն բնակվում, որ թե մենք ինչ արդյունքներ ունենք այդ մասով։ Դա չի լինի, եթե մենք իրոք ուժեղ երկիր ունենանք, թե առաջին հերթին հիմքը դա տնտեսապես, իսկ որպես ածանցյալ մեր ռազմական ու դիվանագիտական հզորությունն է։ Դա չի նշանակում պարտադիր պետք է պատերազմ անենք, դա նշանակում է, որ մենք պետք է իրոք ուժեղ լինենք, սա է, այսինքն իմ աշխատանքը ձեր ասացի, դա պատմելն է, թե ոնց մենք ենք տեսնում, բայց դա չի նշանակում, դա միակ ճանապարհն է, բայց դա ըստիս մի հատ տարբերակ է դա անելու։ Շնորհակալություն։